2025 թվականի դեկտեմբերի 25-ին Pen Armenia հեռուստաալիքով ցուցադրվող Քյուրեշի Ենթենեփի սերիալի 40 մրցսերիան առանձնանում է իր հուզական խորությամբ, պատմողական հասունությամբ։ Այս թողարկումս մեկ անգամ ապացուցում է, որ սերիալը կարողանում է խոսել ընտանիքի, կորստի, վերադարձի մասին առանց ավելորդ ճնշման, բայց մեծ ներքին ուժով։ 10 տարի առաջ Արշակն ու Շուշանը մեծ դժվարություններով հասնում են Ամերիկա, միմյանց խոստանում չվերադառնալ Հայաստան, մինչ չիրականացնեն բոլոր նպատակները։ Սակայն Շուշանի վաղաժամ հեռանալը կտրում է ոչ միայն նրանց երազանքները, այլ նաև Արշակի հավատը սեփական ընտրության նկատմամբ։ Մնալով միայնակ, նա փորձում է պահել տված խոստումը, նույնիսկ երբ սիրտը այլ բան է պահանջում։ Քույրի ավտովթարի լուրը դառնում է վերադարձի ազդակ, սակայն ճանապարհը վերածվում է ներքին վերարժևորման։ Սերիան նրբորեն ցույց է տալիս, որ կյանքը հաճախ ուժեղ է մարդու որոշումներից, իսկ հայրենիքը միշտ ունի ձայն, որը լսվում է նույնիսկ ամենահեռու վայրերում։ Սա պատմություն է այն մասին, թե ինչպես է տունը գտնում մարդուն, անկախ նրա ցանկությունից։